Անչափահասների շրջանում կատարվող հանցագործություններն ու իրավախախտումները կանխարգելելու եւ նրանց իրավագիտակցությունը բարձրացնելու նպատակով հունվարի 27-ից ոստիկանության մասնագիտացված ստորաբաժանումների ծառայողներն այցելում են հանրապետության տարածքում գործող հանրակրթական դպրոցներն ու ուսումնական հաստատությունները, անցկացնում հանդիպում զրույցներ։ Հերթական հանդիպումը փետրվարի 17-ին էր ոստիկանության անչափահասների հանցավորության եւ ընտանեկան բռնության կանխարգելման վարչության ծառայողները այցելեցին Երևանի Ռուբեն Միրոյանի անվան 77 հիմնական և Ավետիք Իսահակյանի անվան թիվ 16 ավագ դպրոցներ։ Հանդիպումների ընթացքում ոստիկանության ծառայողները աշակերտների հետ զրուցեցին սառը զենք կամ նմանատիպ առարկաներ ունենալու վտանգավորության, դրանք կրելու համար քրեական օրենսդրությունում սահմանված դրույթների, անչափահասների շրջանում տարածված վնասակար երևույթների և դրանցից զերծ մնալու կարևորության մասին։ Ոստիկանները պատասխանեցին նաև աշակերտներին հետաքրքրող հարցերին՝ ոստիկանների աշխատանքային գործունեության տարատեսակ հանցագործությունների, կիրառվող պատժատեսակների, ոստիկանության կողմից իրականացվող կանխարգելիչ միջոցառումների վերաբերյալ։ Նմանօրինակ հանդիպումները կրում են շարունակական բնույթ։